Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Այս հաղորդումը վերնագրել եմ երազանքների ծառ, ինչի համար առիթ հանդիսացավ 3 համացանցում տարածված այն տեսանյութը եւ տարբեր գնահատականները այն դեպքի հետ կապված, երբ մեկը անցնելով հաղարծինում ուրեմն եղած ծառի բնի միջով, որ իբրև երազանքների ծառը, ով որ անցավ իր երազանքը կկատարվի, անցնելով կոտրում է ուրեմն բունը եւ տարբեր մարդիկ տարբեր ձևով անդրադարձան այս հարցին։ Ու ինքը լավ հարուստ բանավեճի տեղիք տվեց, որը ինձ առիթ տվեց ահա այս տեսանյութը, այս ուղիղ եթերը անելու։ Սա թերևս իմ արած ամենակարևոր ուղիղ եթերներից է լինելու։ Եթե մարդիկ կան, ովքեր ռեալ կուզենային ինձ ճանաչեին, հասկանային իմ մտքերը, գաղափարները, իմ մտածմունքները, ապա այս ուղիղ եթերի ժամանակ ես ամենաշատն եմ բացվելու իմ մտքերով, իմ պատկերացումներով, իմ աշխարհ ընկալմամբ։ Ես չեմ ուզում անդրադառնամ այդ դիպվածին, չեմ ուզում գնահատական տամ, իմ պատին կտեսնեք, ես արդեն ասել եմ, արտահայտվել եմ ինչ որ պիտի արտահայտվեմ, բայց այս ուրեմն դեպքի հետ կապված, այդ ծառի բունը կոտրելու հետ կապված, դա դիտավորյալ է եղել, դիտավորյալ չի եղել, այդ բոլոր հարցերը ինձ էական չեն, դա իրավապահները թող այդ հարցերով զբաղվեն։ Ինձ էական են մեր ժողովուրդը, մեր ժողովրդի կարծիքը, մեր ժողովրդի պատկերացումը։ Ինչու, որովհետև այդ ժողովրդի հետ եմ ես ապրում, այդ մարդկանց հետ եմ ես ընկնում փորձանքի մեջ եւ այդ մարդկանց հետ եմ ես դուրս գալիս փորձանքից, այդ մեր ժողովրդի։ Եվ ես տեսա ահռելի տարբերություն մեր ժողովրդի զգալի մասի ունեցած պատկերացումների, այդ թվում նաև իմ հարազատների մեջ կային մարդիկ, որոնք բոլորովին այլ կերպ էին նայում հարցին։ Եվ ահա սա հիմք հանդիսացավ, որպեսզի ես արտահայտվեմ։ Ուրեմն եկեք սկզբից մի քանի սենց հարցեր քննարկենք, հա։ Երբ որ ես բոլոր նրանք, ովքեր հակաճառել են իմ ստատուսին, բլոկ եմ արել, իրանց գրառումը հեռացրել եմ ու բլոկ եմ արել։ Այդպես ես վարվում եմ միայն հայոյանքների հանդեպ, ովքեր որ հայոյանք են գրում, միայն իրանց գրառումն եմ հեռացնում ու իրանց եմ բլոկ անում։ Սովորաբար այդպես խիստ չեմ վերաբերվում իմ Facebook-յան էջին, բայց այդպես վերաբերվեցի ինչու, որովհետև իմ կարծիքով սա ամենակարևոր հարցերից է, որ մեր ազգի առջև ծառացած է, հայ ազգի առջև ծառացած ամենակարևոր հարցերից է, ամենակարևոր, հիմա դες կթվա, թե ես գերագնահատում եմ, բայց այդ ծառը կամ ոչ այդ ծառը, ենթադրենք տնջրին, չինարի ծառը Արցախում, այդ ծառերը կամ հաղարծինի բակում աճած այդ ծառը, որը այրել էին, ինչը ինձ համար մեծ ցավ էր։ Դա պարզապես փտած ծառ է, փտած քյոթուկ է, թե չէ։ Սա մեր ազգի առջև ծառացած ամենակարևոր հարցն է այսօր։ Սրանից կարևոր հարց հայ ազգի առաջ չկա։ Դուք ասեք դրա ի՞նչն է այդպես կարևոր, Հայկ։ Ինձ էլի մարդիկ գրում էին, ասում էին, լիքը լուրջ հարցեր կա, կարևոր հարցեր կա, դրանք թողես սրա վրա ես ծանրացել։ Դուք գիտեք, որ ես լիքը կարևորագույն հարցերի անմասն չեմ մնում, անդրադառնում եմ։ Այսինքն այնպես չի, որ ես բան ու գործ չունեմ, սրա նրա կնոջ տրուսիկի գույնն եմ քննարկում առավոտի ծիրիկու, այսօր էլ ինչ որ մեկի հետ կապված դիպվածն եմ քննարկում։ Միշտ էլ աշխարհ քաղաքական, աշխարհի մակարդակով, ազգի ճակատագրի մակարդակով, ուրեմն մասշտաբի հարցերին եմ անդրադարձել, հազվադեպ էլ իմ մասնագիտական հարցերն եմ քննարկում, բայց էլի այնպես այն պրիզմայով, որ դա ունենա համապետական նշանակություն։ Այսինքն, եթե իմ մասնագիտականն է, բայց համապետական նշանակություն չունի այդ հարցը, այդքան էլ չեմ անդրադառնում։
Հիմա ես անդրադառնում եմ այս հարցին, որովհետև ասում եմ ամենակարևոր հարցը հայ ազգի առաջ որ կանգնած, այդ հետևյալն է։ Հաղարծինի Բաքվում աճած այդ ընկուզենին կամ Արցախում աճած տնջրին չինարի ծառը։ Դրանք ընդամենը փտած ծառ են, փտած քյոթուկ են, որից անտառում լիքը կա, թե չէ։ Այս հարցին ամեն մեկը ձեր համար մի հատ պատասխանեք, ես սրան հլը անդրադառնալու եմ։ Երկրորդ շատ կարևոր հարցը, որ ինձ տվեցին, ավելի կարևոր հարցեր։ Յանի ավելի կարևոր հարցեր կան։ Տեսեք, մարդկանց մի խումբ այս պուճուր հարցի մեջ տեսնում է մեծ կարևորություն, շատ է խորանում, շատ։ Մյուսը չի խորանում։ Ստեղ ոչ թե դուք զբաղված եք կարևոր հարցերով այս հարցին չեք կատարում, այ դուք խորությունը չեք տեսնում, հարգելի մարդիկ, ում ես բլոկել եմ ու հեռացրել եմ։ Հուսամ YouTube-ով բանով դուք այս ուղիղ եթերս կտեսնեք։ Ես հեռացրել եմ այն մարդկանց, ովքեր այս հարցի խորությունը չեն տեսել։ Իսկ այս հարցով ես զանազանում եմ հայը ոչ հայից։ Այս հարցով ինձ համար հայը չհայից ոչ հայից տարբերվում աստեղ։ Ինձ որ ասում են հայ ես, ես չեմ սիրում այդ հարցը ու չեմ սիրում այդ հարցին պատասխանել։ Հիմար հարց ոնց որ ունի։ Բայց ին մեջ այո այդ հարցը տենց պատասխան ունի։ Դու սա դիտարկում ես որպես խորը մեծ համազգային խնդիրների հիմքում կանգնած հարց, թե սա դիտարկում ես որպես դե անտառում մի հատ ծառ է, լիքը տես ծառեր կան այդ կողմերը։ Մյուս կարևոր հարցը կռապաշտություն։ Ասում են, ինչ լավ եղավ այս ծառը տրակավ, այս ծառը տենց կոտրվեց։ Դուք քրիստոնյա ազգ եք, այս հիմնականում անում են որոշակի, գիտեք ինչ, տգիտությունը երկու ծայրահեղություն ունի։ Միշտ տգիտությունը առնվազն երկու ծայրահեղություն ունի։ Այսինքն եթե տգիտության մի ծայրահեղությունը դա բացարձակ լկտիությունն ու սանձարձակությունն է, տգիտության մյուս ծայրահեղությունը մոլերանտ կրոնամոլությունն է։ Հասկանում եք, դա տգիտության մյուս ծայրահեղությունն է, մոլերանտ կրոնամոլություն։ Դա էլ է ծայրահեղություն ու դա էլ է տգիտության դրսևորում։ Նայեք, ասում եմ, կռապաշտություն է տենց բաները, այս հարցին էլ մենք պիտի պատասխանենք։ Կռապաշտությունն է տնջրին մեծարելը, կամ ընկուզենու այդ ծառը։ Կռապաշտությունը քարը տաշել, վրան խաչքար փորագրելը։ Դա ընդամենը քարի կտոր է։ Կռապաշտությունը մեծարել մագաղաթները մեր, մատենադարան սարքել դրանց համար։ Չէ որ դրանք ընդամենը մագաղաթ են, կաշի են, ինչ որ մի անասունի, հասկանում եք։ Անասունի կաշի է, վրան մեկը դրեք գրեք նկար է, բան արե ու իտո այն ամեն ինչ որ մատենադարանում մատյանների մեջ գրված է, վաղուց դա հնացած անպիտան գիտություն է։ Այսինքն եթե ընդ ինչ որ աստղագիտությունից է մի բան գրած, աստղագիտությունը այսօր հսկայական բարձունքներ է նվաճել գիտելիքների։ Եթե ընդ բժշկություն է գրած, ապա դա շատ հեռու է կիրառական ու պրակտիկ ու օգտակար լինելուց։ Ես մատենադարանի գրվածքներին եմ ասում։ Հիմա դա ինչ հնացած զիբիլը կամ դրան մեծարելը կռապաշտություն է։ Տաճարները, եկեղեցիները մեծարելը դա կռապաշտություն է։ Այս կարևոր հարցեր են, որ մենք պիտի տանք։ Իսկ ինչ է, կրոնը կռապաշտություն չի։ Մեկը որ ասում է, ես պաշտում եմ կենթանի Աստծուն։ Լավ ես անում, այդ որն է։ Ինչ դա, ահա խնդրեմ, սա Աստվածաշունչ Մատյանը, Աստվածաշունչ Մատյանում գրած է այսպես։ Այ ընկեր, քո համար էլ Աստվածաշունչ Մատյանն է դառը կուրք։ Չի ասում, ինչ ես ասում, սա Աստծո խոսքն է։ Քո համար էլ այդ խոսքն է դառը կուրք։ Մեկը մի քիչ վերցրել գրել է, հասկանում եք։ Այսինքն մեկը կարա վերցնի այս սոսինձի մեծարի, մեկը մի քիչ ավելի բարդ, այս սպիրտի սրվակը մեծարի, մեկը գրիչը մեծարի, մեկը գիրը մեծարի։ Մեկն էլ այդ ամեն ինչին աստվածային կարևորություն ու նշանակություն տա։ Եվ առհասարակ բոլորն էլ, սկսած աֆրիկյան ցեղերից, աստվածային նշանակություն են տալի իրան կայծակին, ամպրոպին, այն մյուսը աստվածային նշանակություն է տալի մի հատ փայտի կտորի, այն մյուսը մի հատ քարի կտորի, այն մեկն էլ աստվածային նշանակություն է տալի ինչ որ մի հատ ուսմունքի, հա որ կոչվում է ենթանային քրիստոնեություն կամ
իսլամ։ Ամեն մեկը իր գյորա աստվածային նշանակություն է տալի։ Հիմա այդ աստվածային նշանակություն տալը կռապաշտություն է։ Եվ ինչով է նա ով մեծարում է եկեղեցին ավելի լավը, քան թե նա ով մեծարում է այդ ծառը, ընկուզենին։ Ով իրավունք ունի մյուսին դատելու, քննադատելու, ծաղրելու, պիտակավորելու։ Սրանք կարևորագույն հարցեր են, գիտեք, որովհետև գալիս են մյուս շատ չարչրկված կամ շահարկված, որ այսքան տղա զոհվեց, ուրեմն այդքանից հետո աշների տեսնես մի հատ փդած ծառ կամ չգիտեմ ոչ փդած ծառն աշներից գալի, այսքան տղա է զոհվել։ Ու ես հիմա ամենակարևոր հարցը պետք է տամ, որը նույն հարցն է, երբ որ ասում եմ ծառը ընդամենը մի հատ ծառ է, թե չէ, երբ որ ասում եմ սրանով է որոշվում հայ ու ոչ հայ լինելը, երբ որ ասում եմ, որ սա իմ ամենակարևոր ուղիղ եթերներից է, դա նույն հարցը հետևյալ վերաձևակերպված պիտի ասեմ։ Այդքան տղա հազարներով ինչի համար է զոհվել։ Ինչի համար են զոհվել։ Արդյոք չեն զոհվել հենց այդ ծառը հայկական պահելու համար։ Արդյոք չեն զոհվել տնջրին Արցախում հայկական պահելու համար։ Արդյոք չեն զոհվել, որ հայ երիտասարդը, սիրահարը այդ ծառի բնով եղած ճեղքերի միջով անցնելուց իր մուրազը որպես մշակույթային երևույթ, հեսա ես կդառնամ մշակույթի, արդյոք դրա համար չեն զոհվել։ Եթե ոչ, ինչի համար են զոհվել։ Մեկը կասի հայրենիքի։ Իսկ այդ ո՞րն է այդ հայրենիքը։ Այդ հայրենիքը ի՞նչ է։ Եթե դա ընդամենը մի ծառ է, որից անտառում լիքը կա, բա այդ հայրենիքն ինչ է։ Հող չի, որից աշխարհում լիքը կա։ Ջուր չի, որից աշխարհում լիք գյուղեր եւ քաղաքներ չեն, հայրենիք ասվածը, որից աշխարհում շատ ավելի լավերը կան։ Այդ եկեղեցին է այդ հայրենիքը։ Դուք տեսել եք Փարիզի Աստվածամոր տաճարը։ Դուք տեսել եք Հռոմում կանգնած եկեղեցիները։ Դուք դրանք կհամեմատեք հաղարծինի հետ իրենց փառքով, շքեղությամբ։ Բայց դրանք համեմատել իրար հետ մոտ է նրան, որ համեմատենք, ենթադրենք, չգիտեմ, 18-րդ դարի աստղագիտությունը մեր մատենադարանում եղած ենթադրենք 12-րդ դարի աստղագիտության հետ։ Դրանք իրար հետ համեմատելու համար չեն, դրանք իրարից անկախ արժեքներ են։ Եվ այդ հայրենիքը ո՞րն է։ Բա ի՞նչն է այդ հայրենիքը։ Բա եթե այդ ծառը ընդամենը ծառը, որից անտառում լիքը կա, մենք ինչ ենք կորցրել այս լեռնաշխարհում, այս քարերի մեջ։ Բա եթե գերեզմանը ընդամենը փդած բան է, ու դա ընդամենը փդած մարմին է, վրան էլ ընդամենը տաշած քար է դրած, մենք ինչ ենք կորցրել այստեղ։ Հասկանում եք։ Աշխարհում լիքը տենց տաշած քարեր կան, ավելի լավ տաշած քարեր կան, ավելի գեղեցիկ կան։ Աշխարհում վերջին հաշվով եգիպտական բուրգեր կան։ Մենք ինչ ենք ընկել մեր խեղճ ու կրակ քարերի հետևից։ Հասկանում եք, որտեղ է սա համազգային խնդիր, հայոց ազգի հիմքում։ Մենք այս հարցը, մենք այսօր բազմաթիվ սպաներ հրամանատար են, զորք են կառավարում։ Հանուն ինչի։ Նրանք ինչն են պահում ինչից։ Ինչը ինչ չլինի։ Վերջին հաշվով ես իմ հարազատի հետ երեք այս թեման էի բանավիճում։ Ենթադրենք, ես կարող եմ տուն ունենալ Երևանում բնակարան կվարտիրա։ Ես կարող եմ կվարտիրա ունենալ Բաթումիում։ Երկուսն էլ ինձ, նո կարող եմ ենթադրենք, հանդե քաղաքացիության հարց կա։
Բայց երկուսն էլ կարամ ձևակերպել իմը լինեն, իմ սեփականը, երբ ուզեմ բացեմ, երբ ուզեմ փակեմ։ Ոչ Բաթյումիում կարա վրացին մտնի այդ տունը, ոչ էլ Երևանում կարանա հայը մտնի այդ տունը, դա իմն է։ Նույն ձևի ես օրինակ եմ բերում Տաշիր Սամոյին, ով բիզնեսներ ունի, ունեցված սեփականություն ունի Ռուսաստանում ու սեփականություն ունի Հայաստանում։ Ու երկուսն էլ հավասարաչափ իր սեփականությունն է, հավասարաչափ։ Հայրենիքը ո՞րն է այդտեղ։ Ինչով է տարբերվում Տաշիր Սամոյի սեփականությունը Ռուսաստանում եւ Հայաստանում։ Այդ ինչով է հայկական Հայաստանինը եւ ինչով է ռուսական Ռուսաստանինը։ Երկուսն էլ հավասարաչափ իր սեփականն են։ Ինքն էլ հայ տղա է։ Հայրենիքը դե ո՞րն է։ Էլեկտրոցանցի հայրենիքս ո՞րն է։ Կաբելի հայրենիքս ո՞րն է, տրանսֆորմատորի հայրենիքս ո՞րն է, էլեկտրիկի հայրենիքս ո՞րն է։ Եթե այդ տնջերու ծառը չի հայրենիքը, եթե այդ ընկուզենին չի հայրենիքը, ի՞նչն է հայրենիքը։ Եթե այդ քարը չի հայրենիքը, որից աշխարհում լիքը կա, բայց այդ կոնկրետ հենց այդ քարը չի, հենց կոնկրետ այդ աղբյուրը չի, եթե հայրենիքը, բայց ի՞նչն է հայրենիքը։ Մեր սեփականությունը, մեր ունեցվածը, այն ինչ պատկանում է հայերին, լոսում լիքը բան պատկանում է հայերին։ Դա եղավ հայրենիք։ Լիքը բան Սիրիայում պատկանում էր հայերին, հիմա էլ պատկանում է հայերին։ Լիբանանում լիքը բան պատկանում է հայերին, Մոսկվայում լիքը բան պատկանում է հայերին։ Եթե դա հայերին է պատկանում, դա դառավ հայրենիք։ Ոչ։ Բայց ի՞նչն է հայրենիքը։ Թողես հարցին ամեն մեկը ինքը իր մեջ պատասխան տա։ Այդ հայրենիքը ո՞րն է, ես հիմա ասում եմ իմ պատասխանը։ Այդ ի՞նչն է այդ հայրենիքը։ Որպեսզի դա էլ բացատրեմ, թե ի՞նչն է այդ հայրենիքը, պիտի ասեմ այդ ո՞րն է հայը, այդ ո՞րն է ազգը։ Հայը ինչով է հայ։ Հայերեն խոսալով։ Այսօր Գյումրեցու խոսքը կարա չհասկանա արցախցին, արցախցու խոսքը չհասկանա արարատցին։ Եվ ես հիմա բարձր բաներից եմ խոսում, ոչ վարչապետ, ոչ մյուս, այսօր դրանցից չեմ խոսում, այսօր դե մի մանրացեք։ Եթե մենք հայ ենք նրանով, որ մենք հայերեն ենք խոսում, այ ընկեր, Հայաստանի երկու բարբառով խոսացող երկու հայ չեն հասկանում իրար լեզու։ Դա եղավ ինչ, դրանով են հայը հայ։ Այսօրվա հայը չի հասկանում խորենացու ժամանակ եղած հայերենը։ Այսօրվա հայը դուրս էր խորենացու գրափարով մի հատ գնացեք եկեղեցի թող գրափարով աղոթք են ասում կամ մի արարողություն անում, լսեք հասկանում եք ինչ են ասում, չեք հասկանում, չէ։ Հիմա ինչ։ Բայց ինչով է, եթե մենք մեկս մեկի լեզուն չենք հասկանում, այդ լեզուն է մեզ հայ դարձնում։ Ինչն է մեզ հայ դարձնում, տոլման, դուդուկը, ով վերցես դուդուկ նվագես դառնում է հայ, մեր հայ լինելը ինչու՞մ է, մեր հայ լինելը այն մշակույթի մեջ է, որը մենք կրում ենք, ամեն ազգ կրում է մի մշակույթ, մշակույթն էլ պիտի ասեմ, այդ մշակույթը որն է, մշակույթը դա տվյալ ազգի կողմից, տեսեք, մշակույթ կարելի է համարել, որ քարերը վերցնում, մշակում ենք յուրովի, ստեղծում ենք խաչքար, քարերի մեր մշակումը, խաչքարի ստեղծումը, դա մեր մշակույթն է, տաճարների մեր մշակումը, քարերի են մշակումը, որով մենք ստեղծում ենք տաճարներ, ժայռերից ստանում ենք տաճարներ, դա մեր մշակույթն է, այսինքն վայրի բնությունը մշակելու մեր մոտեցումը, որից ծնվում է գեղեցկություն, որից էսթետիկական հաճույք է ծնվում, նույն կերպից որոշակի տեսակ սնունդ, օրինակ տոտիկները անասունի, որը աղբ է, զիբիլ է, պետք է քցես գնա, բայց այդ տոտիկները աղքատ ազգս,
վերցրե սարքելա խաշ ու այդ խաշը մշակելա այդ տոտիկները վայրի զիբիլը մշակելա սարքելա կերակրատեսակ սարքելա դելիկատես համ ինքն է օգտագործել համ ներկայացնում է աշխարհին մշակույթը դա վայրենիի մշակումն է յուրովի ամեն ազգ վայրենին մշակում է յուրովի վայրին մշակում է յուրովի բայց մշակումը ոչ թե փոփոխումը ոչ թե կտրտումը ջարդումը մշակումը ավելի բարձր բան է ստանում հասկանում եք նույնը մեր բնազդներն ու էմոցիաները որ կան վայրի սեռական պահանջը սեռական բնազդը մարդը մշակում վերածում է ռոմանտիկ հարաբերությունների կնոջ եւ տղամարդու մեջ այդ ռոմանտիկ հարաբերությունները այդ բնազդի մշակումը վերածվում է խոսք ուզելու ամուսնության արարողությունների դրանք բոլորը մեր վայրի բնազդների մշակված տարբերակն են եւ ամեն ազգ ամեն ժողովուրդ յուրովի է մշակում այդ վայրի բնազդը այդ ամենաշատը կներեք էլի ամենաշատը ուզում եմ սեռական բնազդի վրա ցույց տամ այդ բազմացման բնազդը այդ սեռական բնազդը ամեն ազգ մի ձևի է մշակում հայն էլ իր ձևով է մշակել իր ձևով է դա ռոմանտիզացրել իր ձևով է այդ վայրի իմպուլսները կարգ ու կանոնի բերել ու ստեղծել ընտանիք դա էլ մեր մշակույթն է մշակույթը դա վայրի բանի մշակելն է յուրովի ամեն ազգ յուրովի է դա անում ու բոլոր ազգերը պիտի ապրեն ու պաշտպանեն իրենց մշակույթը աշխարհին ներկայացնեն իրենց մոտեցումը ճապոնացիները որոշակի մշակույթ ունեն ենթադրենք չգիտեմ թեյ խմելու կամ սնվելու այդ փայտիկներով սնվում են չէ աշխարհին ներկայացնել են այդ մոտեցումը դա իր առավելություններն ունի առանձնահատկություններն ունի իրենց կերակրատեսակները իրենց ճարտարապետությունը իրենց փիլիսոփայությունը իրենց կրոնը ամեն ինչ որ բնության մեջ կա վայրի ձևով եւ մեր ներսում մենք էլ ենք բնություն մեր ներսի բնությունն էլ որ ամեն բան կա վայրի ձևով իրանք ճապոնացին ներկայացնում է յուրովի եւ ինչքան հին է ազգը ինչքան իր մշակածը հին է ինչքան վերանայված այսպես հղկված այնքան աշխարհի համար դա հետաքրքիր է հետաքրքրությունն էլ մեր մեջ եղած ինչ որ բնազդային բան է նորը իմանալու անհայտը բացահայտելու հետաքրքրություն այդ ամեն ինչը մեր մեջ նստած է մեր եկեղեցին ունեցել է մշակույթ մոմավառությունը ինչ եք կարծում մոմավառությունը մեկը կգա կասի դա կռապաշտությունը դա մշակույթ է մեր եկեղեցիները դեպի արևելք ուղղված խորան ունեն հələ տեսեք քանի կրոնի եկեղեցի այսինքն էլի քրիստոնյա քանի քրիստոնյա ժողովուրդ են դեպի արևելք ուղղում իրանց խորանը եկեղեցու այսինքն մենք լույսին արևին արևածագին ուղղված կրոն ունենք որը մենակ մեզ է բնորոշ միայն մեզ ճիշտ է մեր տերտերերը հիմա այդ արևելյան ուղղությամբ խորան ընկնող լույսի ճանապարհը փակում են սրբապատկերներով Մարիամ Աստվածածին Հիսուսին գրկած բայց այդ մերը չի այդ փոխում են հիմա մոմ վառելն են հանետարե եկեղեցիներից առանձին փոխվում է մշակույթը բայց հայկական եկեղեցին ու առանձնահատուկը մեր մշակույթն ուրիշ է մենք ուրիշ ձև ենք նայում շատ վարդևառը դա մեր մշակույթն է այդ բոլոր տոները տարբեր բնական վայրի երևույթների նկատմամբ մեր վերաբերմունքն է թե հիացմունքի թե վախի թե զարմանքի այդ ամեն ինչը մենք հղկել ենք մշակել ենք ու ստեղծել ենք մշակույթ ազգային մշակույթ որով մի ազգը տարբերվում է մեկ այլ ազգից որով հայը տարբերվում է աշխարհի մնացած բոլոր ազգերից իսկ հայրենիքը դա այն երկիրն է որտեղ այդ մշակույթը մենք կրում ենք պահպանում ենք
Հայրենիքն էլ դա է։ Եվ այո, այդ կաղձնված անդամենը ծառերից, որից անտառում լիքը կա, քարերից, որում սարերում լիքը կա, ջրերից, որոնք լիքն են։ Բայց այսօր կա, այս ամեն ինչ որ ասում եմ, էսի հայ տեսակն է, այս է հայը։ Այն որ հայեր են խոսում, այդ խորոված անում, բան անում, ոռը գցում մի հատ գետի մեջ հովացնում, այդ ինչ հայ։ Այդ ինչ հայեցիություն։ Այն որ կապ չունի իր համար, այդ հիմա ես իմ որդից կարմրախայտն է բռնում, եթե որդե արջա գյուլում, ես իմ որդե ինչ անում։ Էդի հայության հետ ինչ կապ ունի, էդի աշխարհի բոլոր ժողովուրդների մեջ այդպես վայրենիները կան։ Մեր վայրենին ինչով է տարբերվում ուզբեկ վայրենից, վրացի վայրենից։ Վայրենին ո՞րն է։ Այն որ մշակված չի։ Մեր վայրենինը սա վայրենիների պես վայրենի է, էլի։ Դրա ի՞նչն է հայ։ Դա ի՞նչ կա հայեցի։ Կոտրելու, ջարդելու, ավիրելու մեջ ի՞նչ կա ազգային։ Սա մի ձևի են ավիրում։ Կոպիտ ասեմ, տարբեր ձևի են սնվում բոլոր ժողովուրդները, բայց հետևից բոլորի նույն զիբիլն է գալի, դուրս գալի։ Հասկանում եք։ Սպառելը բոլորի մոտ կարելի է ասել համանման է ստացվում։ Այ երբ որ սպառման մշակույթ էլ կմտցնենք, ինչպես սպառել, ինչպես օգտագործել, որ ռեսուրսները պահպանվեն, որ հաջորդ սերունդներին էլ բան հասնի, որ բնությունը չփչանա, ու տեսեք, ես չեմ խոսում բնապահպանությունից։ Մեկը ինձ ասում է դու բնապահպան բան, ես բնապահպան չեմ, ես խոսում եմ ազգից, հայրենիքից։ Հələ որ մեր զինվորը որ գնում է ծառայելու, մեր հասկանում է ինքը գնում է ինչը պահի։ Գնում է ինչը պահի։ Եթե ինքը գնում է ընդամենը որովհետև զինվորը դա լավ, զինվորի կենացը խմենք, բան, զինվորը դա ամենակարևոր մարդն է, հա։ Ով ասեց զինվորն ամենակարևոր մարդն է։ Այդ ով ասեց որ սահման պահողը բժիշկից ավելի լավն է։ Այդ ով է այդպես որոշել։ Այդ ով ասեց որ բժիշկը ուսուցչից ավելի լավն է։ Այդ ով է այդպես որոշել։ Էս ինչ մի տենց վայրենի մշակույթի զուրկ գաղափարներ եք լցել ձեր գլուխները։ Ինչ անեմ զինվորը, ես չեմ զինվորել եմ։ Ես երկրում տես մարդ կա, որ զինվոր չի եղել։ Կամ ես երկրում տես մարդ կա, ով չի արտագաղթել ու չի պայքարում, կռիվ չի տալիս։ Հա? Տես մարդ չկա, այս երկրում ով ապրում է կռիվ է տալիս։ Ու եթե այստեղ ապրող մարդիկ կռիվ չտան, սահմանին կռիվ տալու իմաստ չի լինի։ Մեր զինվորը հասկանում է ինքը ինչա գնացել պաշտպանում։ Գիտեք խիա ռուսը այսպես մատի վրա մեզ ֆռացնում։ Երբ պետք է հանում թուրքի դեմ, երբ պետք է հանում ասիկմա կանգնի, երբ պետք է մեր հաշվին թուրքին առաջ բերում։ Որովհետև մենք այդ պրիմիտիվ արժեքները վաղուց փոխարինել ենք խորովածով, ախպեր, այդքան Ռուսաստան մի հատ լավ մեկին բռնենք, մի բան անենք, հասկանում ես, այս վայրենությունը մեզ հետ է պահում մշակված կուլտուրական ազգ լինելուց, մեր ազգային մշակույթը կրելուց, իսկ դա տանում է շեղելի ձևով տանում է դեպի կործանում, որտեղ դու զինվոր, որ գնացել դե կանգնել ես, դու պիտի հասկանաս, որ դու տնջերի ծառն ես պահում, ու այդ տնջերի ծառը փդած քյոթուկ չի, դա մի հատ ծառ չի, որում անտառում լիքը կա, դա մշակույթ է, դա ազգ է, դա հայրենիք է, այ եթե դու սենց վերաբերվես, դու արդեն լիքը բան ուրիշ ձև կլինի, քո գլխում ու քո կյանքում, քո իրականությունում։ Այ դրա համար զիբիլը, երբ որ աճ ու ձախ գնում ես հանգստանում, միտեղ մեկ է զիբիլը լցած է։ Ինչի է լցած։ Դե որովհետև ինքը ազգի համար գնաց է կռվել է ենթադրենք կամ չի կռվել, հնի էլ եկել է որ դե ուզի կքաքի։ Հասկացա՞ք։ Հիմա եկել է պրիբիլ անելու, խուրդում է, էլի մանետիզացնում է այդ իր արածը։ Ոչ, ընկեր ջան։ Դու որ նոր ես գնացել ծառայել, դու հələ չէիր ծնվել, մարդիկ ծառայում էին։ Այդպես չկա մեկ է այս երկրում, որ զրկանք չի կրել Հայաստանում մնալու համար։ Ավելին արտագաղթած մեր ընկերներն էլ
լիքը զրկանքներ դուստ են կրում։ Հայ մնալու համար այս ազգը այս քանի հազար տարի է զրկանք է կրում։ Միայն հայ մնալու համար։ Իսկ այդ հայ մնալն ինչ է, հայկական մշակույթի կրելն է։ Իսկ մշակույթն ինչ է, մեր ձևով յուրովի վայրենին հղկել, մշակել եւ օգտագործելն է, աշխարհին ներկայացնելն է, առաջարկելն է։ Ահա թե ինչի են հարցը, որ այդ ընկուզենին կամ դրա քյոթուկը ընդամենը փդած ծառա, թե ոչ։ Մեր հարցերի հարցն է։ Ու մեր ազգի մեծամասնությունը հիմա կարծում է, որ դա փդած ծառա։ Սա էլ իմ դիագնոզը։ Դրա համար ենք մենք այսօրի։ Դրա համար այդ վայրին սրա նրա ոտի տակ գնում է։ Եթե մենք լինեինք քաղաքակիրթ, մեր մշակույթին հավատարիմ, եթե մեր տերտերները հասկանային, որ խորան լուսոն չի կարելի փագել սրբապատկերով, չի կարելի փոխել այդ դարավոր յուրահատուկ մշակույթը, չի կարելի մոմավառությունը հանել եկեղեցուց, ինչ հա թե պատերը մրոտվում են, բա մրոտվում են, բա պետք է մրոտվեն, դա է քո մշակույթը։ Քո եկեղեցին Փարիզի Աստվածամոր տաճարից տարբերում է նրանով, որ քո եկեղեցու պատերը մրոտ են։ Հասկանում ես։ Իսկ մրոտ պատերի մեջ չես կարա սրբապատկերներ նկարես, ահա թե ինչի քո եկեղեցուն, ի տարբերություն ենթադրենք ռուսական ուղղապար, ընդունված չեն սրբապատկերները, ահա թե ինչու քո եկեղեցում սրբերի նկարներ ես կողմեն կողմում դու չես տեսնի, հասկանում ես, այդ սաղ փոխկապակցված է, ահա թե ինչու դու ավելի մոտ ես կանգնած քրիստոնեությանը, քան դրանից ավելի հեռացած եւ սրբապատկերներով Աստծուն պատկերացնող ժողովուրդները։ Իսկ դու Աստծուն պատկերացնում ես գերբնական, երևակայական։ Քո մոտ Աստված պատկեր չունի մարդու դեմքով, թեև ասում է մարդուն ստեղծեց իր կերպարով, բայց քոնը ուրիշ է։ Բայց մեր տերտերը դա չի հասկանում։ Հասկանում եք։ Մեր տերտերը դա չի հասկանում։ Ցավոք մեր ուսուցիչը դա չի հասկանում։ Մեր սպան, մեր զինվորականը դա չի հասկանում։ Մեր գեներալը դա չի հասկանում։ Մեր բժիշկը դա չի հասկանում։ Ահա թե ինչու ես այս ուղիղ եթերն արեցի։ Փորձելով ասել հետևյալը. Ժողովուրդ ջան, հայրենիքը այդ ծառն ու այդ հողն ու ջուրն է։ Հայրենիքը պոզող պոչով չի լինում։ Այդ տաշած խաչքարն է, կոտրված։ Այդ մարդիկ են չարքաշ։ Այդ մեր կենսակերպն է, մեր հարաբերություններն են, մեր հյուրասիրությունն է, ընտանիքի նկատմամբ նվիրվածությունն է, ծնողի հատկապես մայր ծնողի, տատ ծնողի դերն ու կարևորությունը որպես թագուհի ընտանիքներում եւ ոչ միայն ընտանիքներում, սա է մերը։ Եվ վերջում, եթե ինչ-որ մեկը ասում է, այդքան տղա գնաց զոհվեց, էդի մոռացել եկել ինչից եք խոսում, այդքան տղա զոհվեց հենց դրա համար եւ դրանից առաջ էլ հազարապատիկ այդքան տղեկ զոհվել են հենց դրա համար։ Համոսահյանն ասում կարծեմ, այունի ծովեր ենք տվել, որ պահենք այս հողը մի բուռ, անունը Հայաստան պահենք։ Առանց ավելորդ պաթոսի։ Լինի հայ, ուզբեկ, տաջիկ, թե չգիտեմ, բրազիլացի, մշակույթը, հայրենիքը, ազգը, սա է, ինչ որ ասեցի։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։